Բարի և խաղաղ կիրակի բոլորիս սիրելի հետևորդներ ջան, ներկաց առավոտ շուտ, սուս փուս, դուրս նայեցի, սուս փուս իմ կոֆեն էփեցի ու սուս ու փուս էլ խմեցի, քանի որ նկատում էի, որ եսա անձրև կսկսվի, հիմա հասցրել եմ հավերին ցորեն տալ, անձրևը սկսվել է, այդ ընթացքում հասցրեցի, խոտ էլ հնձեցի, հիմա շնչակտոր Բարսյացա տուն, այս կողմը պասոտած է, բայց այս կողմերը այս վիճակն է, այ, խփում անձրևը, մտնեմ տուն։ Ինչ եք դրան շեմքը կտրել, չալտիկներ ջան, անձրևը լավ եկավ, մեր սուտի մուտի կտկաթում է, համել ցուրտ է, ին հավերի ջուրը տամ, հետո գան, Զրից հանեմ, ձեր հետ մի երկու բար, կշապ, դուս չկա, Նեգնա, ոնց իս առաջին ունի, այս ոնց եք ծնախացրեք, բացի, դելը գնա, շապ, գնալա, Խմեցեք, հանաման կատր դակել եմ, ես գիտեմ ինչ եք ուզում, չորսի կուր եք հարել ինձ, Տենամլա, ձույն ացել, պրովդահան, Չալտիկներին, այս ինչ լավ են երկում, ծվի վրիցը պաղցրի վախեց, ժամի 11-նա, ստանի անջակախուլ, 9 հատ ձուր են ացել արդեն, ու կտկաթում է, Ուրեմն հետևորդներ ջան ցորենը որ ուտում են, չէ, խատած ջուրը խմում են, վրա կալավեսանդերը, խոտը հնձել եմ, տվել չեմ է, մի գիտեմ ոչ, պատվամի դրանն ամիս հատ գնամ բերեմ, ինչ էլ ձեր ջանի ղադրը գիտեք, խատատվում են հվակվել անձրևա, այս թե որ բերել եմ ստեմ հասցրել տամ, Այնա որ մազերս էլ ֆենացա, թաստի իլիլ, ուղչի, այս ես լավ խոտ եմ բերել, հավևան չկա, հլատամ, ծուրենը տալուց հետը ջուրը խմում են, հետո գալիս են ստի գիտեն, որ խոտ տիմ տալ, ծրագիրը խաղթեն ոչ էլի, եկեք, ջու, եկեք, այդ ես կտրչվիմ դուք չէ, ձեր պումպուլը խասա, Ես ինչ են շատ հնձել էի, այս ինձ, ընդիր, եմ կտրատում չեմ, քանի որ, ամեն խոտն կտրատում չեմ, քանի, որ տերևա խոտալում, կտրատում չենք, բայց մազերս կպչանա է, այս ստի գնեմ դրան կշտին գնեմ, բան չկա,
Մին արդեն ես քանը տվիկ ուտեն, արև էլ դուս եկավ արև, կաղա գիլացն ու կա, գնացինք։ Հետ տարա, որ հեռախոսս վիր ունիմ, մնել տնան վրա այն տվել խոտին, հաստորեն, բողազիսը հենց բանա էլի, ասման դեր մնաս բողազ, ինչ որ տենաս կդող դողազ, այս հենց շարք են կանգնել, ուտում են խոտը, դե լավա, ուտեն է, որ լավ ձված են, հեսա, են կրանն էլ կամ սուրկ, ընդի չլծրի, անձրևը կտրվի, են կուրն էլ կլծնեմ, ես փախատուն, Այ, կրիշից է ծլլունն ընգավ, ես էլ երորդ հերթնա, թե չորորդ, սենց միամիտ վրայ անում անձրևը, ամբը գորում չի, թոփերը կրակում չեն, ուրեմը վտանգավոր չի, լամին դվա երգինքն էլ մտի կանենք, վատ չի, բայց են ղաշերում է լավ գալի սահրեն են պխտորա, ես կրան վրայա գալի, են կրները, Այդ վիճակն է, այդ տեսքն է, խաղաղա, կարկուտ չկա, թող սենց հանգիստ կա, բալիթեցյաց անել դուս կա, քանի որ արևել է, գործախոպ հանանում են ավոր, ես մեր երկար բալկոնը, սիրել հետևորդներ ջան, որ նախապատրաստվում եմ, սարքելու, գնանք ոնց կլի, Ես ինչքան ծրտեց, ես ինչքան սարը անձրևա, էլ ուսում ենք տակ հակնվենք, տակը դուրա գալիս սրել հետևորդներ ջան, ուրեմն ես մեծ պղնձի մեջ բալբի ճաշեն էքել, մի քիչ, ուսում եմ ստեղ լծնել, որ սարնարան դնեմ, երեք ձեր հետ միանալուց հետո գնացել եմ, բալբա եմ քաղել, բերել ճաշ էփել, սուսփուս, ոնց որ այսօր սուսփուս, կոֆե էփեցի, խմեցի, այդ հենց, հետո նույնիսկ չեմ էլ կերել, չնայած որ գիտեք ինչքան շատ եմ սիրում, հիմա սրա իշտահը չկա հատկապես, որ երեք որ աշխատանքից գալիս էի, մոռացել եմ թթված էր կամ էլ մածուն բերել, ստեղ երկու բաժին, մի քիչ շատոտ, բալբի ճաշ կա, հենց սենց թեք եմ լցնել, թանձր հավեսով, անուշ հոտը եկավ ճաշի, բայց չեմ ուզում, քանի որ ձգի իշտահ եմ պահել, սիրել հետևորդներ ջան, վախտերն ասում են ինչ էլ իշտահ ունես է, բա չէ, ես էլ երբ որ թթված էր կբերեմ կամ էլ մածուն, այստեղից հետ եղավ, առաջ շատ է եփում, շներիս հետ է ուտում, ծուկը հանեմ, մաքրել եմ, աղ եմ արել, հետո չեմ սարքել, տոպրակ եմ ազգացրել, սիրել հետևորդներ ջան, ճիշտ ամի մեծ ռուլյոն, այդ սլնդրային թաղանթից ունեմ, բայց տոպրակ եմ անցկացրել, հեսա տոպրակը, ճիղճիղացնեմ տոպրակը, ճան ես ինչ լավն է, ես էլ մեզ պետք չի, լատենամ ջուրակ բախվել, որ աղեմ բարել, չէ, թե հա, ուրեման, Այ այդքան ջուր, իր աղաջուրն է էլի, ես ոնց եմ ընտիր մաքրել է, սիրել է հետևորդներ ջան, հլա մոտեցնեմ մի հատ նայեք էլի, պոչերը պոկել, գլուխը պոկել, սիմայի բախտը բերել է, լրիվ սիման ա կերել ու սենց սիրուն շարքով դասավորել եմ, ճիշտ է ձգոտ եղամ, բայց ուզում եմ կոֆե եմ, սիրել հետևորդներ ջան, գահոդը որ մենակովի կոֆե խմեցի, ոնց որ թե տենց վախտը մարդու միջկով ա գնում, որ մենակ ենք էլի, կամ ուտում, կամ էլ ինչ-որ մի բան խմում։ Ախ, Աստված ջան, ճաշն էփեի, շներիս հետ ուտեի, բաժին անեի, ասեի, ես նրան են էլ ինձ։ Մի հատ կոֆե եմ էփում։
այս պահին ձեթեսը բերեն, որ սա արդեն գլուբանամ, համելստի, իմ շարժը ձև իմա, այս անկյունումը ազատ լինի։ Եթե կուզեք, դուք էլ ձեր համար կոֆե եփեք, եթե մրսում եք, եթե չայ եք սիրում, չայ եփեցեք։ Դե գիտեք, որ ձուկը ոնց են սարքում, ոնց են մաքրում։ Այդ պահերով չեմ միացել, սիրել հետևորդներ ջան, որ շատ զահլաճ տանեմ։ Համել բոլորս էլ այդ գործերի մեջ ենք, էլի, կարելի ասել։ Այդպես, այս խեր թույլ կարող կտրենք ասել, չի ֆշֆշում։ Ֆշշումը նեղանում ենք, չի ֆշֆշում նեղանում ենք։ Հա, շատ էի տարել դենը, թույլ էր։ Ուրեմն սրել հետևորդներ ջան, մինչև կոֆես կեփի, որ դրանից հետը ծուղը սարքեմ, բայց մի քիչ դեռ չեմ որոշել կեփեմ, թե ժարիտ կանեմ, կկարմրացնեմ, խրթխրթան, թե հավեսով, համել ձեզ էլ հավեսի կբերեմ, եկեք զրից անեմ, մինչև կոֆեն կեփի։ Որ թենց որոշեցի, որ իմ փետի բալկոնը սարքեմ, արդեն ցրցամ եմ տվել, թե որ կարեմ, ասել շունն ու կատվին։ Հա, զանգահարություններ եմ կատարել, համարներ եմ ճշտել, համարներ եմ իմացել, քանի որ շատ վաղուց հենց գործերի մեջ չէի, հետո հեռախոս փոխելով, այդ դեպքերում էլ համարներ են կորցնում։ Հետո ես էլ եմ դե համար փոխել բան, քանի որ հեռախոսից խոսք ընկավ, մի քիչ արագի մեջ այդ մասին ասեմ, թե ինչ վիճակում է իմ iPhone-ը, մեջքը ջարդած։ Ուրեմն սիրել է հետևորդներ ջան, խրթխրթում է, կտկտում է, խշխշում է, բողոքում է ինձ, հիվանդացել է հեռախոսս, լա տենանք, ինչքան կդիմանա, շունչի հետ կփչի, կամ էլ եսին, կարող է հեստեն, ջարդված շատ երկար էլ ապրի։ Հա, ժողովրդի մեջ մի սենց խոսք կա, ասма հիվանդ պահողը հիվանդի աղաքն անգնում։ Մի աստոց ոչ անե, որ մինն էլա հիվանդի աղաքն ընգնին, կամ էլ ես իմ հեռախոսի աղաքը չընգնիմ, մնել չի վերընգնում այդ բալկոնումը, ջարդը խորթել եմ։ Հենց էլ որոշեցի ինձ, ես իմ հետ զրից հարի ասի այ Անուշկա, բի այդ մի երկու կոպեկը, որ հվաքել ես, թես ու դե ինչ անես, խատացանք դու ավազբի, ցեմենտոբի, հետո սկսե բալկոնոց սարքելը, մնացածն էլ իրան կլի, ով կոքն է ինձ շատ բարի, ով էլ իրա բարի խոսքով կոքնի, էլի շատ բարի, երկուսն էլ լավ բան է, քանի որ բարի խոսքն էլ մարդուն տրամադրում, ոգեշնչում, առաջ մղում, սիրելի հետևորդներ ջան, ես որ վլոգներ եմ անում, ես որ իմ բարի խոսքերով ձեզ առաջ եմ մղում, ձեզ տրամադրում եմ երբեմն իմ պատրաստած համովություններով, ճիշտ է, հենց արտառոց բաներ չի եղել ասենք, որ ասենք այդ մի բանը աշխարհում տեղա չենք, հա, բայց թե ամեն դեպքում, անգամ են մի պատար հաց պանիրներ, որ լավաշի մեջ փթաթում ենք, ուտում ենք, էդ էլ որ հավեսով ենք անում, կողքին իշտահն էլ բացելում, մի իմ հավերը տեղակ են ոնց էին իշտահով են խոթն ուտում, մին իշտահս բացել է հասի կամ այս բարվի ճաշը տկացնեմ ուտեմ, բայց թե հասի չէ, բացուգը, բարվի ճաշը հաջորդ օրն էլ համովելում, հատկապես իմ սառնարանը շատ լավ է պահում, համել կիշն եմ ներքև, ասեմ, որ այսօր իմ ազատ օրն է և այսպիսով սկսվել է իմ 3 օրը, որ պիտի ազատ լինեմ, սիրելի հետևորդներ ջան, 3 օր իրար վրա ազատ եմ, ով մին ցուրտ տա, մի շոքա, ուզում եմ սվիտրս հանեմ, մի տեսակ շոքեցի հմել, հանեմ սա հենց միջկիս կապեմ, ասեմ, որ մեջկս ցավում է, սիրելի հետևորդներ ջան, այդ որ վեր էի ընկել, ընդորվա այդ որ մեջքս բռնվել էր, ծանրություն էի բարձրացրել, մեջքս ցավում ամեն, ընդիրել եմ տեղ կսում, էլի, այդ դիկլակը հազիվ ձերս անգել, ինչքան ցավով կետեր կա, կսում եմ, ահա, կոֆես էսա կեպի, ինչև կոֆես, չխոմեմ, ձուկը չեմ սարքելու, անձրևը շարունակվում ագալ, հանգիստ ագալի, միացան, դուշ չեկավ, այսենց, 3 օր տանն եմ, ես իմ կոֆեն,
Այսքան հավեսով որ ձեր հետ զրուցեցի, գիտեմ շատերդ ուրախացաք, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, քանի որ ինձ վաղուց սենց տրամադրված, սենց ուրախ տրամադրությունով չէիք տեսել, եւ հիմա իմ ուրախ տրամադրությունը ձեզ եմ փոխանցում, ճուտիկները դեռ ձուն չեն ծագել, հնդկահավի ճուտիկները, նրանք մի քիչ նենց թույլոտ են էլի, իսկ հավի ճուտիկները միշտ տարբերվում են հնդկահավի ճուտիկներից սկսած ձուն ծագելու պահից, ամսի 2-ին իրանց դուրս գալու օրը դեռ պետքա սպասենք, այսօր մայիսի 31-ն է, գարունը ավարտվեց, սիրելի հետևորդներ ջան, բայց թող մեր կյանքում գարունները չավարտվեն, ամառ է սկսվում եւ բոլորս շատ էինք սպասել ամռանը, տաքանալուն, մրգերի հասունանալուն, ծով գնալուն, շրջագայելուն եւ լիքը նմանատիպ շատ բաներ, որ նպատակ ենք դնում ամենքս մեր համար։ Ես դեռ աշխատանք եմ գնալու, իմ արձակուրդը օգոստոսին է լինելու, սիրելի հետևորդներ ջան, դեռ 2 ամիս պետքա գնամ աշխատանքի, բայց այս 2 ամիսը 3 օր իրար վրա համենայն դեպս առայժմ գրաֆիկը այդ ձևը ազատ եմ լինելու, տեսնենք աստված առաջ, սկսեմ շինարարությունս օգտվելով այդ իմ 3 ազատ օրերից եւ այդ որ ասում եմ զբաղվել եմ արդեն ցրցամ եմ տվել այդ գործը, առաջ անձրևը որ եկել եմ միջանցքում նստել եմ, հետո սկսել փնտրել համարներ, զանգել եմ իմ հին ծանոթներին, իմ հին ընկերներին, որոնց համարները երբեք չեմ ջնջում իմ հեռախոսներից, անգամ մի տետրակ ունեմ ու ամենակարևոր մարդկանց հեռախոսահամարները պահում եմ իմ այդ բլոկնոտում, սիրելի հետևորդներ ջան, գիտեք որ ընկերոջ հինն է լավը, շորի նորն է լավը, չգնացի իմ համար նոր շորեր առնեմ, չգնացի իմ տրամադրությունը բարձրացնեմ տեսարժան վայրեր նայելով, չնայած ինչ հոգ իմ գյուղը իմ համար մի հատ մեծ տեսարժան վայր է, որով դուք էլ եք հիանում, իմ շնող գյուղի լեռնաշղթան հերիքա, չէ, լավ, ուրեմն խոսքս կարճ կապեմ, որ նստեմ մի քիչ էլ հանգստանամ, կոֆես խմեմ, որ ձուկ սարքեմ, ոտքի վրա երկար կմնամ ձուկը սարքելու, հավանաբար կկարմրացնեմ եւ կողքը կկանգնեմ, հիմա ինչ եմ ուզում ասել, սիրելի հետևորդներ ջան, այդ իմ հին ընկերներից, որոնց համարները երբեք չի ջնջվում իմ մոտից, զանգել եմ, համար եմ իմացել ու ճշտել, զանգել եմ եւ արդեն ավազը կբերեն, պայմանավորվել եմ վաղն առավոտյան ժամերին ավազը կբերեն, սիրելի հետևորդներ ջան, եւ արդեն հնարավորինս ցույց կտամ ձեզ, բոլորիդ համար շատ հետաքրքիր կլինի, թե Անուշկան ոնց է ցրցամ տվել իր բալկոնի կառուցման գործերը եւ հնարավորինս այդ գործերով ձեզ կմիանամ։ Դե ես գնամ իմ կոֆեն խմեմ, որ կամ արդեն ձուկը սարքեմ, այսօր հատ չեմ կերել։ Մի հատ սնվելու մասին էլ կմտածեմ ու արդեն կանցնեմ իմ մյուս գործերին, կամաց առաջ կտանեմ, լավ որ անձրև է, տեսնենք։ Անձրևը կտրվեց, արևա դուս եկել, ամբեր չկան, բայց սև ամբեր չեն, լավն է, այս ընթացքում լվացքս միացրած էր, երկեց, ասի փռան հետո նոր ձուկը կսարքեմ, հիմնականում սպիտակեղեն է, այս թաթու ջաղն է, քանի որ յուղոտ չի, այս էլ եմ գցել դրանց հետ պտտվել է, ասում եմ մարդիկ կան, թաթու ջաղով ինչ ասես սրբում են, բայց թե այդ մեր գործը չէ էլի, ամեն մարդ իր դարդին, ես իմ դարդն էնա, որ այս բալկոնը, որ կիսատ է մնացել, սարքեմ էլի, սիրով եմ օգտագործում իմ նվերը ստացած խոհանոցային սրբիչը, արդեն մի քանի անգամ լվացել եմ, մտքերս մի քիչ հեռուն է, սիրելի հետևորդներ ջան, ճիշտ է այդ գործը ցրցան եմ տվել ասի, վաղը կբերեն ավազը, եղանակը չխանգարի,
քանի որ այս գրիշեն, բալկոնի վրա եկող գրիշեն, պետքա քանդենք, էլի, այս փետերը, այս փետա, առաջվա տարիներին շատ նեղլուկ էր, ստեղից ստեղ, մի մետր հազիվա, պատից մինչև ստեղ, դե առաջվա այդ ձևերը թենց ա եղել, շատերին նա թենց եղել, համ փռեմ շորերը, համ զրիցանը, հետո, որ արդեն վերանորոգման մեջ ենք մտնում, ձևափոխում ենք, նոր ոճեր ենք ուզում, այդ կողմը մոտ 4 մետր, արդեն ցեմենտ բիտոնն արած ա, բայց վերևը փակած չի, ու այս կողմը կիսատ ա, այս իմ ռոլիկի փետն ա, որ բալկոնից, դե այս ներսում ա գտնվում, այնտեղ ռոլիկի այն բանն ա, պտտվող, ու մինչև այն ներքևի վառոտը, որ փետա խփած, երբեմն որ ցույց եմ տվել, բլոգներում նկատած կլինեք, դեռևս ընդեղ ա։ Ու քանի որ արդեն այդ կողմից առաջ էինք տարել բալկոնը, էլ հնարավոր չէր, որ ռոլիկով լվացքս փռեմ։ Տենանք Աստծո հաջողությունով այս անձրևային եղանակները չխանգարի էլի, որ ստի բիտոն անենք, չգա էլի հարամի, մեր կորզն անենք։ Հենց սիրելի հետևորդներ ջան, նաև այս տարիներին, որ ահագինդ միջում ա եղել, որ կիսատել էի ու կիսատ էր մնացել, շատ դժվարացել եմ լվացք փռելիս, մանավանդ սպիտակեղեն, մեծացյալներ, շատ եմ դժվարացել, քամին տարել, բերել խփել, այս բալկոնի փետին, հեսա, մեր պապենական, այն ահմի թե լավա, լվացքի տեղս էլ կսարքեմ, դե միշտ հենց ա ասվում էլի, ճիշտ ա վարպետն ա սարքելու, բայց թե մենք ենք սարքում էլի, այ խոսքը միշտ հենց ա, այ հիմա սպիտակեղեն եմ լվացել, փռելու տեղ չկա, Միկել առաջվանը չէլի, որ գնամ կալի ձերին թոգեր կապեմ, տեղերը կա այդ թալվարի, այդ տրուպեքից թելեր կապեմ, տակին էլ մի հատ հաչա դնեմ, վազկս ընդի փռեմ, դրա մոդեն էլ անցկացել, ինչքան ենք չէ, սաղս էլ մեր դռներին ստյան ընդյան թոգեր կապել, շատ վաղտել լվացքի հաչա չենք ճարել, լվացքի հաչեն գիտեք չէ, որն այն, որ տակն են տալի, բրցրացնում, որ լվացքը քաշ չգա, մնել դեհել ենք չողունը վրա կալավ, ճպճպունն անգել, լվացքը հարամարել, գետնիցը ցեխը վրա տվել, այդ թվերն էլ ենք սաղսել ապրել, սիրելի հետևորդներ ջան, հմել Աստծո հաջողությունով բալկոնս սարքեմ, դե գիտեք արդեն, այդ ճաղերի ցել ունեմ, տանն եմ փռում, հիմնականում ձմռանը կարճ հագուստները տանն են փռում, բայց որ հենց արևի պոզ ենք տենում, ուզում ենք մեր լվացքը արևին տանք։ Դե ես փռեմ, թե չէ, օրը գնում ա, ես դեռ բերանս մի պատար հատ չեմ դրել։ Այնքան գործերի մասին մտածում ենք, ուտելու մասին մտածում չենք, ասում ենք հայսա, կուտենք, հետ էլ ամնում, դե ինչ որ իսահլա, երկու օր էլ ստի լվացքս կփռեմ, հետո կարող ա էլ այդ, ես էլ դրանը, ստեն ընդեն թոգեր կապեմ, տակին էլ հաչ հատնեմ, որ լվացքս քաշ չկա, մինչև բալկոնս կսարքենք։ Ես էլ փռեմ ու գնամ ձուկս սարքեմ։ Սիրուն արեդուս եկա, բայց նեց քեզ ցուրտ ասրել հետևորդներ ջան։
Փոստիկ կապել։ Հասարացնեմ։ Ծրարն էլ տանեմ են կողքին փռեմ։ Ստի են ասել այ վրախած բանը լավն ալում, բայց թե իհարկե ոչ ամեն ինչ էլի, իմ կարծիքն ա դա, այսքան շատ սամիտ հա դուս եկել, ոչ ցանել եմ, ոչ ջրել եմ, անցյալ տարվա սերմից հա թափվել ու իրան դուս ա եկել, սա էսող սամիտ հա, հետն էլ քախանի մեջ կորած ա է, պլպլան արել դուս եկավ, այ ես էլ ա սամից այ, եկել եմ քաղեմ, որ արդեն գնամ, սնվելու մասին մտածեմ ու ձուկը որ կարմրացնում եմ, սիրում եմ սոխու կանաչի լցնեմ։ Հիմա ցույց տվի Իսրայելի հետևորդներ ջան, հես աստեղ վարդի մոտ էլ ա դուս եկել, քանի որ քախանի մեջ ա, հնարավորինս համ քախանեմ, համ էլ այդ քաղեմ, բայց արդեն կադրից դուրս, կմիանամ խոհանոցից։ Ես այս սամիթը, վախիս ինչ լավն ա, փոփուկ, մի անգամից լցնում եմ սոխի վրա, ասեցի մինչև քանի դեռ ձկոտ չեմ եղել, չնայած ձուկ եմ սարքում, հետո էլ գիրա չէ, բոլորս էլ տենց ենք մտածում։ Ասեցի մի հատ էս սարքեմ, ընտիր, հենց սենց շատ սիրուն ա, և մի անգամից տրամադրում ա, ես էլ ձեզ եմ տրամադրում սիրելի հետևորդներ ջան, այս նույն ձևով կարող ենք համեմել կտրել վրան, հիմա սա այստեղ ավելի ճիշտ, իմ խոհանոցը ինձ ենթարկեմ և նախքան որ պիտի ձուկը սարքեմ, մի քանիսը պետք է, ապահով սառնանում դնեմ, քանի որ այստեղ 5 հատ ձուկ կա, սիրելի հետևորդներ ջան, այդ 5 հատը ես հո մի անգամից չեմ սարքում, 4 հատը միջին չափի, մի հատը մեծ, այդ մեծը կսարքեմ, ընտիր մաքրել եմ և փաթաթեմ, մի հատ սենց, հետո առաջ քաշեմ, այս հոլյոնը և մեկն այս սենց, հավես ձևով, այսպես, բայց այլա սա պարկացնեմ, որ հեշտ քաշեմ, հատ էլ պտտեմ, հիմա բարձրացնեմ, որ գտնեմ, այսենց, հոպլյա, այստեղ, այս մեկ ձուկն եմ իմ համար ուզում կարմրացնել, սիրելի հետևորդներ ջան, համեմատած նրանց, սա մի քիչ մեծ է, թարմ է, փշերը դուրս չի եկել, ընդհանրապես միշտ ասում ենք, չէ, որ մի երկու օր մնում է ձուկը փշը իրան դուրս է գցում, բայց տեսնում եք, որ լավն է և բոլորն են այդ ձև, թարմությունից շատ գոհ եմ, ահա այս էլ է լավը, փշերը դուրս չի եկել, տեսնում եք, և հիմնականում ինչու մեծը գնեցի, քանի որ երբ որ ընտրության առաջ ենք կանգնում, ես մեծերն եմ ընտրում, քանի որ այ տեսնում եք, այս ամենա համով տեղն է, իմ համար ես սիրում եմ հատկապես այս մասերը, շատ համով է, բայց եղել է, որ մենակ փոքր է եղել, փոքրն եմ վերցրել, նենց հավոր վատը չի փոքրը, ահա, տեսնում եք ինչքան լավն է և նույնպես փշերը դուրս չի եկել, արդեն այսօր անցել է էլի այդ իրա թարմությունը, միշտ ասվում է, չէ, որ ձուկը ջրից հանես ու նոր ուտես անմիջապես չպահես էլի, թենց, հիմա մի քիչ ստեղ կսղա, ոչինչ, էլի ես պարկացնեմ,
Չգիտեմ, ուզեցի սենց փաթաթել։ Եվ այս կողմերը, որ չի փակվում սենց, քանի որ ձգվում է ու հավաքվում է, նաև արդեն տոպրակի մեջ հանցկկացնեմ, սիրելի հետևորդներ ջան, ու նոր միայն սառցե խցիկ։ Նաև սառցե խցիկը շատ սիրուն է լինում։ Հիմա տեղավորեմ, ինքը մի քիչ թմբլիկ է, 3 մասի կբաժանեմ, մարդիկ կան, որ այս մի քիչ թմբլիկներին, նաև այս իր ողերից բարակ կտրում են, ես դենք չեմ սիրում։ Ձուկը կտրել եմ, ալյուրի մեջ թաթախել եմ, մի հատ գնացել եմ ձեռքերս լվացել եմ, թարմացրել ու արդեն թավայի մեջ։ Ներսից հետ մի լավ ալյուրա պատել եմ, շատ եմ սիրում այդ ձև ու սենց թմբլիկ կարմիրացնեմ։ Դիր։ Մտածում եմ մի հատ էլ բերեմ կտրեմ, քանի որ սառը վիճակում նույնպես շատ համով է լինում։ Ես էլ այսքան գործերի մեջ երևի բերեմ մեկն էլ հետ բերեմ էլի, ալյուրն էլ հազիվ էստեղ անտեղի չթափվի գնա էլի։ Համարյա թե եղել է, մի հատ սկով խստուր եմ, չվարում հանգորդ, եղել սիրուն կարմերել է, հեսա, պոչիկը, ողա սիրուն պոչիկը, ես կողմն էլ ընտիր եղել է։ Մի հատ մոտեցնեմ, հավեսի բերեմ։ Այսպիսով 2 ձուկ կարմրացրի և լավաշով կվայելեմ։ Այս պահին բոլորիս բարի ախորժակ։ Ինչ եք իրար խառնվել, ցորենի ժամն եկել է, ճիգնաթեմ էլ է, սիրելի հետևորդներ ջան, ժամը 6-ի կողմերն է, ասի համ ցորեն տամ, համ էլ ձուն ձեր հետ հվաքեմ, սոր մի տեսակ շատ են կչկչացել։ Գնացեք։ Շուտ հերացել ցորենը։ Այս ընթացքում ուժեղ քամի էր վիկացել, սիրելի հետևորդներ ջան, քամի լեն հեգ հետին պոկեր։ Բրոին լստի մտնում։ Իշ 4, ես կպանում տեսնա 4, լանստեղ տենանք։ Հաշվելով ուրախ, սիրելի հետևորդներ ջան, տեսեք, լավ էլ տեղը կչկչացել են, ես ապագեմ դուրը, բայց ջուր էլ տին տալ, խոտ էլ տին տալ, էդ ամեն ինչը կադրից դուր, սիրելի հետևորդներ ջան, վլոգս ավարտեմ, այսենց,
իմ հավերի տված բարիքով մի հավելայելի ձուել էլ, հեսա, երևում է, ընտիրություն։ Այսօր մայիսի 31-ն է սիրելի հետևորդներ ջան, քանի որ իմ վլոգը ձեզ կհասնի վաղը, ամռան առաջին օրը, հունիսի 1-ին, երեխաների համաշխարհային պաշտպանության օրը, ապա նախապես շնորհավորում եմ բոլոր երեխաներին, ցանկանում եմ առաջին հերթին աշխարհին խաղաղություն եւ իհարկե երջանիկ մանկություն։ Եվ սիրելի հետևորդներ ջան, մնացած բարեմաղթանքներս վաղը կանեմ հունիսի 1-ին։ Եղեք միշտ ուրախ սրտով եւ լավ գործերի մեջ։ Մի սենց բերք ու բարիքով ձեր տուն մտնեք։ Այսի մագնացի։